Ես Գրգորյան Ալվինան եմ։ Ես ապրում եմ այս թաղամասում։ Մուշ Շիրագացի թաղամաս։ Քարտեզ մեջ մանգաս չես գտնի։ Մեր թաղը չկա քարտեզ մեջ։ 88-ի երկրաշարժից հետո մինչև խորհրդային միության փլուզումը կառուցված ու այդպես էլ բնակարանային ավան չդարձած կիսավեր շենքերի արանքով մի ցեխոտ ճանապարհ է տանում Շիրակացի թաղամաս։ Գյումրիի ծայրամասում գտնվող ավանի մասին քչերը գիտեն, բայց քանդված շինությունների հարևանությամբ պահպանված 3 շենքերում 20 ընտանիք է ապրում։ Մեր ղեկավարները շատ եղելա, որ մեր թաղի տեղը չեն գիտեցի։ Ստիպողական բար, այդ ընտրությունների ժամանակ ես ստիպել եմ, բերել եմ, թաղը տեսել եմ, թե մենք որտեղ ենք ապրում։ Քարտեզից դուրս ենք մնացել, այսպես է իրենց թաղամասը նկարագրում Ալվինա Գրիգորյանը։ Այս թաղը ես կոչել եմ Ուխտավան, ուխտերի տեղը, անապատ, մենակ կարան գան, ստեղ ուխտերը ապրեն, ուխտերի սնվելու տեղը դարիվ, Վայնաճար ապրում են, չունենք տրանսպորտ, չունենք դպրոց, չունենք մանգապարտեզ, չունենք գազ, ամեն մի հաց առնելու, մի կիլո վերմիշել, մի կիլո բրինձ առնելու համար, մեզ պետք է տրանսպորտ նստենք, գնանք, հասնենք քաղաք, առնենք, ինչ-որ մեզ պետք է ու հետ կանք։ 88-ի երկրաշարժից հետո խորհրդային իշխանությունները 80%-ով ավերված Գյումրիի արվարձաններում լայնածավալ շինարարություն սկսեցին։ Կենտրոնական իշխանությունը 2 տարում 20,000 բնակարան կառուցելու խոստում էր տվել, սակայն մասնագետները եզրակացրել էին, որ բուն Գյումրիի տարածքում վերակառուցումը ռիսկային է։ Երկրաշարժից հետո լուրջ երկրաբանական ուսումնասիրությունների կարիք կա։ Այդ պատճառով էլ ԽՍՀՄ մինիստրների խորհուրդը քաղաքից դուրս կառուցապատում սկսելու տարբերակն ընտրեց, բայց միության փլուզումից հետո շինարարության մեծ մասը չշարունակվեց։ Կիսակառույց այս շինությունները տարիների ընթացքում թալանվեցին, ավերվեցին, փոշիացնելով ներդրված գումարը։ Աղետից 33 տարի անց այժմ մի քանի թաղամասեր պարզապես կիսակառույցների գերեզմաններ են հիշեցնում։ 84-ից մինչև անկախության առաջին տարիները Լենինականի շինվարչության պետի պաշտոնը զբաղեցրած Արտաշես Սարգսյանը հիշում է, ուրվական դարձած թաղամասերը 60-ից 70%-ով պատրաստ էին և գումարներ դնելով անկախ Հայաստանի իշխանությունները կարող էին մոտ 6,000 բնակարան ավարտին հասցնել։ Ընդամենը 30% շատ շենքերում, մաքսիմում 40% աշխատանքներ իրականացնելու դեպքում նախ շենքերը դառնային բնակելի։ Եվ այդպես ծախողվեց, սկսվեց թալանը, թալանեց, դու այն գողացան ամբողջ շենքերը, մեդաղիշկան, մեդաղական մասեր կային, ծասկի սալիկներից, պադերից հանեցին, շենքերը դարձան լրիվ անօգտագործելի։ Փորձառու շինարարի կարծիքով թալանված ու կիսավեր թաղամասերը վերականգնել հիմա էլ հնարավոր է։ Ես առաջարկում եմ թաղամասը վերականգնել, հնարավոր է վերականգնել, էլի ասենք, ես նշեցի, որ 30-40%, այսօր ասենք թողնել 50% ծախսատար, հիմքերը, պադերը կա, դրանց ամրացնելը մի դժվար բան չէ, պադերին կարելի է մեդաղական սետկաներով ամրացնել, ցանկություն է պետք, մի քիչ գումար ներդրում, ինձ թվում է ամենալավը մասնավորին տալն է։ Մինչդեռ Գյումրիի գլխավոր ճարտարապետ Հենրիկ Գասպարյանը մասնագետների եզրակացությունն է մատնացույցանում։ Օրինակ, Մուշ 2 թաղամասում շինարարությունը շարունակելու համար կիսակառույցների հիմքերի ուսումնասիրությունից պարզ է դարձել, որ դրանց վրա շենք կառուցել չի կարելի։ Այդ բոլորը պետք է քանդվի, վերականգնելու ամրացնելու մասին մանավանդ վերքերն ամասը։ Արդեն պետք չէ դրա մասին նույնիսկ մտածել, որովհետև այդ շենքը, երբ որ մենք տեսնում ենք կանգնած է, դրա մեջի արմատուրները լրիվ հանված են, այսինքն դա կարող է մի փոքր բան և բոլորը փուլ կա, չի կարող դարտը լինել։ Մուշ թաղամասում նույնիսկ բոլորը քանդվեց, հիմքերից հետ նորը կառուցվեց։ Քաղաքի գլխավոր ճարտարապետն ասում է, 2005 թվականին, երբ հաստատվեց Գյումրիի նոր գլխավոր հատակագիծը, նորակառույց թաղամասերի համար ժամանակին վերցված գյուղատնտեսական հողերի մի մասը վերադարձվեց մերձակա համայնքներին։ Ըստ Գասպարյանի, Գյումրիի հետագա զարգացումը հենց այս կիսակառույցներով թաղամասերում է լինելու։ Եթե կառուցապատումը սկսվի, այդտեղ մենք ունենանք հիմնականում մեր քաղաքի զարգացումը, մենք արդեն ներդրողության վրա ենք տանում, որտեղ մյուս տեղերը արդեն մենք զարգացնելու հնարավորություն ունենք։ Քաղաքի տարածական պլանային զարգացումը այդ կողմ է գնում, որովհետև զարգացումը այդ կողմի վրա է, մեր ռեզերվային հողերը կառուցապատման այդ կողմի վրա է։ Արդյոք ավերակների տեղում նոր շենքեր կկառուցվեն, դժվար է ասել, ոչ կառավարության, ոչ քաղաքային իշխանության ծրագրերում դրանք չկան։ Մինչդեռ անավարտ Շիրակացի թաղամասում ապրողները դեռ հույս ունեն, որ մի օր իրենց էլ կհիշեն։
լրի բան տեսված, բայց ինչու համար, մենք դիք չի դենք, չեմ կրնասը։